Alors, chère classe, c'est l'heure de la leçon de français. Բարև սիրելի աշակերտ, մենք կրկին հանդիպեցինք պատմության շրջանակներում եւ այսօր ունենալու ենք շատ հետաքրքիր դաս։ Pardon, monsieur, vous vous trompez peut-être. C'est l'heure de la leçon de français. Et le sujet de la leçon d'aujourd'hui est le 14 juillet, la prise de la Bastille, fête nationale de la France. Օ, մադամ, ինչպիսի զուգադիպություն։ Ես եւս պատրաստել էի դաս նվիրված Բաստիլի գրավմանը։ Առաջարկում եմ միասին անցկացնել այս դասը։ Եկեք պատմական էքսկուրս անցկացնենք միասին։ C'est génial, monsieur, c'est super. On vous écoutera avec plaisir. Սիրելի աշակերտ, ինչպես հասկացաք, մեր այսօրվա դասը նվիրված է Բաստիլի գրավմանը, ֆրանսիական ազգային ամենակարևոր տոնին, որը նշվում է հուլիսի 14-ին եւ տեղի ունեցել 1789 թվականին ֆրանսիական մեծ հեղափոխության ժամանակ։ Merci, monsieur, mais j'ai 3 questions à vous poser. Dites-moi, s'il vous plaît, pourquoi la prise de la Bastille est le symbole de la Révolution française? Մադամ, դուք երևի հարցնում եք, թե ինչու է Բաստիլի գրավումը համարվում ֆրանսիական հեղափոխության սիմվոլ։ Պատասխանեմ, որ այո, Բաստիլի գրավումը համարվում է ֆրանսիական մեծ հեղափոխության սիմվոլ, քանզի Բաստիլը ամրոց բանտ էր, որտեղ պահում էին բանտարկյալներին, եւ այն միապետության սիմվոլն էր։ Գրավելով եւ կործանելով Բաստիլը, ֆրանսիացիները տապալեցին միապետական կարգերը։ Merci pour la réponse. Voici la deuxième question. Pourquoi avoir choisi le 14 juillet? Այո, ես կարծես թե հասկացա, թե դուք ինչ եք ուզում ասել։ Ֆրանսիացիները նշում են հուլիսի 14-ը, քանզի հենց այդ օրը նրանք գրավեցին Բաստիլը։ Merci pour la réponse. Alors, mais super apprenant. C'est l'heure de récapituler ce que nous avons appris. Le 14 juillet, les Français ont attaqué la prison de la Bastille. Cela a marqué le début de la Révolution française. Et un an plus tard, le 14 juillet 1790, la fête de la Fédération a célébré la réconciliation du peuple et du roi. Et en souvenir de cette fête populaire, le 14 juillet est devenu le jour de la fête nationale de la France. Et voici la troisième question pour M. Zatarian. Dites-moi, s'il vous plaît, quelle est la devise de la République? Մադամ, ֆրանսիական մեծ հեղափոխությունը տանելով հաղթանակ եւ հաստատելով սահմանադրական կարգեր, հանրապետական կարգեր, ֆրանսիացիները սկսեցին առաջնորդվել 3 կարևոր գաղափարով։ Սիրելի աշակերտ, ֆրանսիական մեծ հեղափոխության կարգախոսները հետևյալն էին. ազատություն, La liberté, հավասարություն l'égalité եւ եղբայրություն։ et la fraternité. Սիրելի աշակերտ, ֆրանսիական հեղափոխության այս կարգախոսը պարունակում էր 3 կարևոր գաղափար։ Նրանք տապալելով միապետական կարգերը հաստատեցին, որ սրանից հետո ժողովուրդը պետք է լինի ազատ, բոլորը պետք է լինեն օրենքի առջև հավասար եւ բոլորը պետք է լինեն եղբայր։ Récapitulons ce que nous avons appris. En France, cette devise dit que les gens naissent libres et égaux en droit, et aussi qu'ils doivent s'entraider fraternellement les uns les autres. Mes chers élèves, voici un petit vocabulaire pour décrire la fête. Être en fête. Par exemple, la ville est en fête. Le drapeau tricolore est le verbe flotter. Le drapeau tricolore flotte sur les façades des maisons. Être orné de guirlandes et de lampions. Les rues et les places sont ornées de guirlandes et de lampions. Les orchestres jouent des airs à la mode. Dès le matin, les orchestres jouent des airs à la mode. La musique militaire. Partout, on entend la musique militaire. Assister au défilé, le président de la République, avoir l'air de danser, par exemple, les jeunes ont l'air de danser. Les feux d'artifice, et nous avons aussi le verbe illuminer.
Le soir, les feux d'artifice illuminent le ciel et toute la ville. Et un jour férié, par exemple, le 14 juillet est la fête nationale de la France et c'est un jour férié. Voici une activité et je vais demander à M. Tsaterian de répondre à ces questions. Dans quel ordre sont les couleurs du drapeau français, monsieur? Սիրելի աշակերտ, կարծում եմ դուք էլ կռահեցիք հարցի պատասխանը։ Այո, ֆրանսիական դրոշի գույները հերթականությամբ գնում են կապույտ, սպիտակ եւ կարմիր։ Oui, bleu, blanc, rouge. En quelle année a eu lieu la Révolution française? Այո, սիրելի աշակերտ, եկեք միասին պատասխանենք, որ ֆրանսիական հեղափոխությունը տեղի ունեցել 1789 թվականին։ Merci, monsieur. Oui, la Révolution française a eu lieu en 1789. Qu'est-ce que la Marseillaise? Սիրելի աշակերտ, դուք դասի սկզբում նկատեցիք, որ մենք լսում էինք երգ։ Այդ երգը Մարսելիեզն էր։ Մարսելիեզը ֆրանսիական մեծ հեղափոխության երգն է, սիմվոլներից մեկը։ Այն երգում էին մարսելցիները, ովքեր շարժվեցին Մարսել քաղաքից դեպի Փարիզ, աջակցություն ցույց տալու ֆրանսիական մեծ հեղափոխությանը։ Նրանք մարսելցի զինվորականներն էին, եւ այդ երգը պատմության մեջ մնաց որպես Մարսելիեզ։ Et c'est le l'hymne de la France. Voilà, merci pour la réponse. Oui, c'est un char de guerre repris par les soldats venus de Marseille pour défendre la Révolution. La fête du 14 juillet est la fête nationale de la France depuis quand, monsieur? Ճիշտ է, սիրելի աշակերտ, ֆրանսիական մեծ հեղափոխությունը տեղի ունեցավ 1789 թվականին, սակայն Բաստիլի գրավման օրը, հուլիսի 14-ը որպես ազգային տոն, սկսեց նշվել 1880 թվականից ի վեր։ Oui, voilà. La fête du 14 juillet est la fête nationale de la France depuis 1880. Voilà, c'est fini pour aujourd'hui. Merci à vous pour cette belle leçon, monsieur. Ձեզ ևս շնորհակալություն գեղեցիկ համատեղ դասի համար։ Այո, սիրելի աշակերտ, այսօր մենք միասին կատարեցինք պատմական ճանապարհորդություն, վերադարձանք 1789 թվական, ծանոթացանք ֆրանսիական մեծ հեղափոխությանը եւ Բաստիլի գրավմանը։ Իսկ այս երաժշտության հաղթական ձայների ներքո ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Au revoir, mes élèves. Դե ինչ, կհանդիպենք։